Հայտնի դիմահարդար Գոհար Ավետիսյանն այս շրջանում ընտանիքի հետ իր շքեղ հանգիստն է վայելում Դուբայում։ Գոհար լուսանկար է հրապարակել, որ ինքից գրել է հետևյալ տողերը. Ցանկանում եմ բաժանվել ամուսնուցս։ Այս ձևով հետևորդների ուշադրությունը գրավելուց հետո Գոհարը նշել է, որ հաճախ է նման բովանդակությամբ նամակներ ստանում կանացից։ Ըստ Գոհարի, շականայք գանգատվում են, որ շատ տարբեր են ամուսնուց, միմյանց չեն հասկանում։ Գոհարի կարծիքով այս խնդիրը հանդիպում է 90% ընտանիքներում, աշխարհը փոխվել է, կանայք ներկայումս շատ են վաստակում, հոգում են ընտանիքի ծախսերը, իրենց ուսերին մեծ բեռ են վերցնում, սակայն հոգատարության և սիրո փոխարեն ստանում են միայն քննադատություն։ Գոհարը հարցրել է, արդյոք ամուսնալուծությունը միակ ելքն է, չէ՞ որ որևէ երաշխիք չկա, որ նույն խնդրի առջ չես կանգնի ապագայում։ Հավելենք, որ Գոհարը հանգստանում էր Դուբայում առանց ամուսնու, թեպետ ավելի վաղ Մալդիվներում էր ամուսնու հետ։ Ի դեպ, Սերգեյ Գոհարի երկրորդ ամուսինն է։ Ավելի վաղ սթորիներից մեկում Գոհարը խոստովանել է, որ իրեն միայնակ է զգում։ Դժվար է ասել, որ սա ուշադրություն գրավելու միջոց է Գոհարի համար, թե նաև իր անձնական խնդիրն է։